Վալյու սիրելի հեռուստատիտողներ, այսօր նորից արդեն առավոտյան բացենյակը բացել է իր դռները եւ ասում է բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Մեզ կարող եք դիտել նաեւ օնլայն տարբերակով www.fortunatv.am ով, եւ եթե իհարկե բաց եք թողել նաեւ մեր հաղորդումները, ապա կարող եք դիտել նաեւ YouTube-ի մեր պաշտոնական էջում։ Այնպես որ եւս մեկ անգամ բարձր տրամադրությամբ ասում ենք բարի լույս եւ օրը սկսենք բարի հետ։ Բարի լույս հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեց իմ գործընկերը, եթերում բաց սենյակն է։ Ձեզ այսօր մատուցելու ենք, ինչպես միշտ, հետաքրքիր նյութեր, մնացեք Ֆորտունա մարզայինի հետ, եւ այսպիսով հարգելիներս այսօր ձեզ ենք ներկայացնելու, թե ինչ է մանուֆակտուրան, որտեղ են ստեղծվել առաջին մանուֆակտուրաները, ինչ նախադրյալներ կային մանուֆակտուրաներից անցումը ֆաբրիկաներին, խորհրդային Հայաստանի արդյունաբերության եւ Հայաստանի Հանրապետության հանքարդյունաբերության մասին, այնպես որ հետաքրքիր նյութերը ձեզ են սպասում մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Եվ իրոք ինձ թվում է շատ հետաքրքիր է, որովհետև շատ վաղ անցյալում դեռ չէր, արդեն 16-16-րդ դարում էր, որ հենց այդ մանուֆակտուրայի գաղափար արդեն որ կար, եւ մարդիկ հիմնականում զբաղվում են ավելի շատ, ինձ թվում է մարդիկ կան, որ մտածում են, օրինակ մանուֆակտուրա հենց այդ բառը անգլերեն թարգմանաբար նշանակում է գործարան, բայց գործարան առանց իր մասնիկների ինձ թվում է անհնար է գործի, եւ մարդկային այդ ռեսուրսը, որ այն ժամանակ օգտագործվում էր որպես գործարանի շարժիչ, դրանք էլ հենց կոչվում են այդ մանուֆակտուրաները նով, եւ դա առաջին անգամ կարելի ասել գործածության մեջ մտել Իտալիայում, այնուհետեւ ստեղծվել են նաեւ նմանատիպ մանուֆակտուրաներ Նիդերլանդներում, հետո Անգլիայում, Ֆրանսիայում, եւ ինչ է նշանակում, դրանք լատիներեն բառեր մանուֆակտուրան, որը մանուս նշանակում է ձեր, եւ ֆակտուրա պատրաստում, հիմնականում կոոպերատիվ աշխատանք էր, որը այսպես բաղկացած էր մի քանի փուլերից, փուլերը մենք հետո կներկայացնենք, բայց բաղկացած էր մի քանի փուլերից, եւ հիմնական այսպես գործոնը դա մարդն էր, մարդու աշխատանքն էր, որը փոխանցվում էր հաջորդաբար։ Թե ինչպես է փուլերը կազմված կամ ինչ ձևով էին արվում, մենք իհարկե հաջորդիվ ամեն ինչ կներկայացնենք կապված այն ծես բառի հետ եւ աշխատանքի հետ։ Այո։ Եվ այսպես արգելի հեռուստատիտողներ, մանուֆակտուրան ծագել է 16-րդ դարում արևմտյան Եվրոպայում եւ մինչեւ 18-րդ դարի կեսը իշխողն է եղել արդյունաբերության մեջ եւ արտադրության կազմակերպման իշխող ձևն է եղել։ Առաջացել է երկու ուղիով, առաջին ուղին հետեւյալն է. կապիտալիստը հավաքել է միևնույն արհեստով զբաղվող մարդկանց եւ նրանք ձերքի աշխատանքի միջոցով ստեղծել են այդ ապրանքները, իսկ երկրորդ տարբերակում կապիտալիստը հավաքել է տարբեր արհեստի վրա աշխատող մարդկանց եւ նրանք միասին աշխատել են միևնույն դետալների վրա եւ ստեղծել են տվյալ արտադրանքը։ Եվ այսպիսով մանուֆակտուրան ունի նաև ձևեր, երեք ձևեր, որոնք ներկայացնի Թաթուլը, թե որոնք են այդ երեք ձևերը։ Այո, եւ մանուֆակտուրային այս կառուցման գործընթացի ժամանակ կան երեք փուլեր, որոնք հիմնականում կարելի ասել հենց իրարել հաջորդում էին, բայց 16-րդ դարում դրանք ակնհայտ էին հենց երեք ձևերով, եւ երեքն էլ գործում էին հետեւյալ կերպ։ Առաջին ձևը դա ծրված մանուֆակտուրան էր, երբ որ մարդիկ պարզապես գործատերերը, այն մարդիկ, ովքեր զբաղվում էին առևտրով, գնում էին մարդուց, ով հենց ինքը տանը այսպես պատրաստել է այդ ամեն ինչը, եւ նա պարզապես տանը իր գործն է անում, եւ դու պարզապես գնում ես եւ գնում ես նրանից։ Երկրորդը դա այն ձևն է, երբ որ մարդ ինքը իր համար ստեղծում էր այդ ամեն ինչը, դա կլիներ զգեզ, դա կլիներ, չգիտեմ, ինչ որ իր կամ այն ամեն ինչը, որ պատրաստում են այդ ժամանակ, եւ նրանք պարզապես հենց իրենք էլ իրացնում են, ռեալիզացնում են հենց շուկաներում, եւ երրորդ ձևը դա կոշտ այսպես մանուֆակտուրային ձևն էր, երբ որ մարդիկ այսպես գործատերը վերցնում էր վարձու բանվորներ, եւ նրանց ունեցած այդ ունակությունները օգտագործում էր նպաստ իրեն, ստեղծում էր նրանց միջոցով գործված իր ապրանք, որը կարելի էր վաճառել, եւ վաճառում էր հենց ինքը։ Պարզապես կարելի ասել, նրանք վարձու աշխատողներ էին նրանց համար, որը ինձ թվում է այս պահին ամենաակտուալն է։ Պարզապես երեք ձև օգտակար ես դու եւ վաճառում ես դու, երկրորդ ձևը, երբ որ դու ստեղծում ես եւ վաճառում ես ուրիշին, ուրիշն է դա վերավաճարկի ենթարկում, եւ երրորդ ձևը, երբ որ դու վարձում ես ինչ-որ մեկին եւ նրա ունեցած այդ հնարավորությունը օգտագործում ես ինպաստ քո գործ։ Եւ հենց այս երեք ձևերից էլ կարող ենք եզրակացություն անել, որ հենց այդ ժամանակներից, այսինքն 16-րդ դարերից էլ եկել է հենց դասակարգային այդ փոփոխությունները, որ տարբեր խավի մարդիկ են արդեն իսկ ստեղծում, չէ՞, աշխատողները, բանվորներ, այնուհետև վերավաճառողները, կապիտալիստները, եւ հետաքրքիր նաեւ ինչումն է կայանում, որ քանի որ հեղափոխությունը եղավ, մանուֆակտուրայից անցումը եղավ ֆաբրիկային, սակայն այսօր մեր օրերում էլ գեղարվեստական է համարվում այն նմուշը, որը ձերքի աշխատանքով է կատարվել։ Եվ իհարկե ավելի թանկ է գնահատում ձերքի աշխատանքային այսպես գործոնները, քան
պարզապես մեքենայագրված ինչ-որ Այո, քանի որ այսպես մեքենայագրվածներ ուղղակի պատենտներ են, որ իրար հաջորդում են եւ միանման են, իսկ ձերքի աշխատանքը համարվում է արվեստ, արվեստիկ, գեղարվեստական եւ այդպիսով մարդիկ ավելի շատ գումար են դրա վրա ծախսում, քանի որ գիտեն, որ միակն է, հնարավոր է, որ միակն է։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, բաց սենյակից ձեզ մենք պետք է փորձենք փոխանցել բարձր տրամադրությունը, իսկ այժմ բարձր տրամադրությունը պետք է նաև նպաստի գեղեցիկ երաժշտությունը։ Լսեցին գեղեցիկ երաժշտական կատարումը, հարգելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար և հիշեցնենք, որ եթե չեք կարող մեզ հետևել այսպես, ապա online հարթակում նույնպես կարող եք մեզ հետևել fortunatv.am կայքում, ինչպես նաև YouTube-յան մեր էջում կարող եք գրել ամիսամսաթիվը, բաց սենյակը և մեր նյութերը անմիջապես կգան ձեզ մոտ։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, անցում պետք է կատարենք մանուֆակտուրայից դեպի ֆաբրիկայի, ասենք, որ տարբեր երկրներում այդ անցումը եղել է տարբեր ժամանակաշրջաններում, սակայն որպես մեկ թիվ օգտագործվում է 18-րդ դարը, որ այդ փոփոխությունը եղել է 18-րդ դարում եւ հասարակության վերափոխումը հենց այդ ժամանակ տեղի ունեցել եւ կապիտալիզմը որպես աշխարհի գերիշխող տնտեսական համակարգի հաստատող համակարգի հանդես եկել, այսինքն անցումը կատարվել է ձեռքի աշխատանքից դեպի մեքենայականի եւ այժմ ձեզ ավելի մանրամասն կներկայացնենք, թե ինչ նախադրյալներ կային այդ անցումի համար։ Այո։ Եվ քանի որ ինչպես արդեն իմ գործընկերուհին նշեց եւ մենք մեր առաջին էջում նշեցինք, մանուֆակտուրան հիմնականում այսպես ֆիքսված էր, ավելի շատ հենց ձեռքի աշխատանքների վրա եւ 18-րդ դարի այսպես արդեն կեսերին հասել էր իր բարձրունքին եւ բարձրացած այսպես գետին, կարծես թե չկար արդեն աճիտեղ, պարզապես մի օրինակ այդ արտադրությունը շարունակվում էր, պարզապես ընդլայնվում էին քանակները մարդու ներգործությունը, բայց 18-րդ դարի այսպես 60-ական թվականներին կարելի ասել մի տեսակ այսպես բեկումնային եղա, որովհետեւ այն ինչը որ կար մանուֆակտուրում, դա արդեն իրեն սպառում էր եւ պետք է նորություններ։ Եվ 18-րդ դարի 60-ական թվականներից սկսած արդեն սկսվեցին բուրըն այսպես հետնագործությունները, որոնք էլ այդ թվի հետ կապված եւ տարեգրությունների հետ կապված ասում են, որ դա եղավ համաշխարհային, այսպես արդյունաբերական հեղաշրջում հենց այդ դարաշրջանի համար, եւ ինչ էին կատարում մանուֆակտուրային աշխատանքների բազմաթիվ այսպես գործունեությունները շարունակվում էին կատարել արդեն մեխանիկական սարքերը, որոնք սկզբի համար լինում են ավելի պարզ, պարզացված այսպես մեխանիկական գործեր եւ ավելի քիչ գործեր, պարզապես նորից էլի մարդու գործոնը էլ ավել էր, բայց կարծես թե կրճատվում էին մարդկանց քանակը տվյալ արտադրամասում, որովհետեւ արդեն պարզոնակ գործիքները փոխարինում են մարդուն, մարդկային գործեն ավելի շատ հեշտացնում, բայց նաեւ կրճատում էին մարդու գործոնը։ Այո, այսինքն գործազրկությունն էր հենց այդ ժամանակաշրջաններից սկսած ավելի շատանում, եւ այսպիսով դրան հաջորդել է 1765 թվականին ջուլհակագործ Ջեյմս Հարգրիվսը ստեղծեց մեխանիկական ճախարակ, որը միաժամանակ աշխատեցնում էր 15-ից 18 իլիկ, այսինքն եթե դրա համար անհրաժեշտ էին 15-ից 18 մարդ ամեն մեկ 1 իլիկ մանելու համար, այժմ այդ գործիքը միաժամանակ մանում էր 15-ից 18 իլիկ, եւ իր վաղամերիկ աղջկա պատվին անվանել է Ջենի, նոր գյուտը շատ արագ է գրավել հատկապես Անգլիան, եւ դա այն հեղափոխությունն էր, որ հենց անցումը կատարվեց ձեռքի աշխատանքից դեպի մեքենայականի եւ նրան հաջորդեց բազմաթիվ այլ հեղափոխություններ։ Ձեռքով գործող դասգահը ապահովում էր ձեռքի աշխատանքից անցումը մեքենայականի, եւ մինչ այժմ էլ գործող դասգահի գյուտարարը համարվում է Ռիչարդ Հայքրայթը, քանի որ նրա մեխանիկական դասգահը գործի էր դրվում ոչ թե ձեռքով, այլ ջրային շարժիչով։ Եւ այսպիսով 1771 թվականին Պերուենդ գետի վրա կառուցեց առաջին ֆաբրիկան, ժամանակակիցները ֆաբրիկաներ անվանում էին սխոցներ, եւ քանի որ նա ոչ թե ձեռքի աշխատանքի միջոցով էր աշխատվում, այլ հենց ջրի, ջրից ստանում էին էներգիա եւ դա աշխատեցնում էր ֆաբրիկան։ Այո, եւ դրա իսկ պատճառով էլ հատկապես հին այսպես ֆիլմերում մենք կարող ենք տեսնել, որ բոլոր այդպիսի այսպես գործարանները կամ ինչպես հաստոցները մենք ենք ասում, աշխատում էին հիմնականում գետերի մոտ էին կառուցվում, եւ կար արդեն կարիքը նաեւ տեղափոխելու, որովհետեւ ոչ բոլոր գետերը կարող էին օգտագործել կամ ոչ բոլոր այսպես բարենպաստ պայմանները կարող էին ստեղծվել զուտ միայն ունենալով գետի էներգիան, բայց ինչ առած այդ ժամանակահատվածում ամենակարևորը դրանք էին, բայց 18-րդ դարից այսպես
տասնչորս ամսում կատարելով դեպի 19-րդ տարի սկիզբները, տեղի ունեցավ մի հետաքրքիր գյուտ, երբ որ շոտլանդացի Ջեյմս Ուեյթը գլագոլ այսպես քաղաքում համալսանի մոտ ստեղծեց եւ սկսեց փորձը կատարել դեպի արդեն ավելի շատ գոլորշու էներգիան օգտագործել եւ տեղի ունեցավ նոր հեղաշրջում արդեն ոչ թե պարզապես բնական ճանապարհով ստացված ուժի օգտագործումը, այլ եկավ արդեն հեղաշրջումը մեխանիկական դարաշրջանի եւ սկսվեցին օգտագործվել գոլորշու էներգիայով օգտագործված շարժիչներ, որոնք էլ այսպես մեծ գյուտ եւ հեղաշրջում բերեցին դեպի մեխանիկական աշխատանքը եւ մեխանիկական աշխատանքը էլ ավելի սկսեց ծաղկել։ Թե ինչպես ծաղկեց, ինչ գյուտեր, ինչ այսպես առաջընթացներ գրանցվեցին մինչեւ 21-րդ դարի մեր օրերը, մենք հիմա կներկայացնենք ձեզ, բայց իհարկե վարսահարդարական փոքրիկ այսպես տեսահոլովակից հետո։ Վարի լույս եւ վարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է այսօր ձեզ համար, մեծ սիրով աշխատում են Թաթուլի եւ Արփինեն, եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս եւ վարի առավոտ մեր շատ սիրելի հեռուստադիտողներին։ Այսպիսով այս բաժնում հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու շարունակությունը արդյունաբերական հեղափոխության, թե այդ ընթացքում ուրիշ ինչ գյուտեր եղան։ Այո, եւ ինչպես արդեն նշեցինք, հարգելի բարեկամներ, արդեն եկավ այսպես մեխանիկական գյուտի այսպես շրջանը, հեղափոխությունը, եւ մարդիկ հիմնականում ավելի շատ օգտագործում էին մեխանիկական ուժը եւ փորձում էին ել ավելի ամրապնդել եւ ավելի զարգացնել։ Եվ այսպես ինչպես արդեն նշեցինք, կար գյուտը գոլորշու օգնությամբ ստեղծել ռեակտիվ ինչ-որ կայաններ, որոնցով կարելի էր դնել մեխանիկական այսպես գործընթաց եւ որը կօգներ մարդուն ել ավելի արագ ոչ միայն գետերի մոտ օգտագործել եւ ստեղծել հաստոցներ, այլ նաեւ ակներում։ Եվ առաջինը ստեղծվեց 1774 թվականին, հարգելի բարեկամներ, ստեղծվեց առաջին շոքի մեքենան եւ դրանից էլ արդեն սկսվեց, կարելի ասել, գյուտը հավատը դեպի այդ գյուտին եւ սկսեցին ավելի շատ ներդրումներ կատարվել հենց այդ ոլորտում եւ կարելի ասել, որ ուտի այսպես գյուտը կարելի ասել գործածության մեջ մտավ եւ մարդիկ սկսեցին օգտագործել եւ տարեց տարի ավելի էին ավելանում հաստոցները, ավելի շատ արդեն գյուտը ոչ միայն գոլորշու այդպես գործընթացի վրա էր դրվում, այլ նաև փորձում էին այլ միջոցներ գտնել, ստեղծել այլ ռեակտորներ, այլ ստեղծել այլ շարժիչներ, որոնք աշխատային ոչ միայն գոլորշու միջոցով, այլ նաև կաշխատային նաև արդեն նավթի, գազի միջոցով, կաշխատային նաև այլ միջոցներով, որոնք մենք առաջևում կներկայացնենք դեռ, բայց կարելի ասել գյուտը համարվել էր արդեն ընդունված եւ մարդիկ ունեցած փորձի վրա ստեղծում էին այլ, այսպես կարելի ասել, գործարաններ, որոնք աշխատանքը էլ ավելի է թեթևացնում այն ժամանակ, ինչպես արդեն իմ գործընկերին նշեց մեր առաջին հատվածում, ստեղծվում էին մարդիկ, ստեղծում էին այդ հաստոցներում աշխատում էին նրանք, իսկ արդեն հաստոցների վրա աշխատում էին ոչ թե մարդիկ, այլ պարզապես մեկ հաստոցը կարող էր փոխարինել մոտավորապես 50-60 մարդու, որոնք կաշխատային մեկ ժամում, իսկ դա անում էր ընդամենը մեկ հաստոց։ Եվ կարելի ասել գործը թեթևացավ, մարդիկ սկսում էին զարգանալ, ինչպես էին զարգանում, ինձ թվում է արդեն գործընկերուս կնշի եւ ցույցը գացումը, հարգելի հեռուստադիտողներ, եւ մենք չենք կարող չնշել այն փաստը, որ դա հենց այսօրվա մեր կյանքի համար շատ մեծ նշանակություն է ունեցել, այսինքն այն ժամանակներից սկսված այդ գյուտերը սկսվել են եւ զարգացել ու հասել մինչ այսօր։ Նաեւ հեռախոսներն են հենց այդ ժամանակաշրջաններում առաջացել, որ շատ մեծ նշանակություն ունի մեր կյանքում, եւ այսպիսով, եթե մեկ բառով մենք փորձենք բացատրել, թե ինչու հատկապես եղավ մանուֆակտուրայից անցումը դեպի ֆաբրիկայի, դա հետեւյալն է, որ շահույթ ստանալու նպատակներ, գործոններ այդտեղ ավելի շատ տիրում եւ ոչ միայն անցումներ դեպի ծանր արդյունաբերության, այլ նաեւ սոցիալական նշանակություն ուներ, քանի որ հենց այդ ժամանակաշրջաններից երկու դասակարգում տեղի ունեցավ, այսինքն դասակարգման մեջ մտնում էին գործարարները, ովքեր ֆաբրիկաների տնօրեններն էին, այսինքն աշխատեցնում էին, եւ բանվորները, ովքեր որ աշխատում էին տվյալ գործարաններում, եւ վարձու աշխատողներն էին նրանք, եւ այսպիսով այս երկու սոցիալական տարբեր բևեռներում կանգնած անհատները, գործարարները եւ վարձու բանվորները պետք է իրար հետ շփվելու եզրեր գտնեին, եւ հենց այն ժամանակաշրջաններից դա շատ բարդ process էր եզրեր գտնելը, եւ դա տևել է տասնամյակներ, այսինքն այնքան բարդ է եղել, որ չեն կարողացել իրար հետ ման եզրեր գտնելու, քանի որ ինչպես նշեցին գործարարները, աշխատեցնում էին վարձու բանվորներին քիչ վճարում եւ մեծ մասը վարձնում էին իրենց։
Իսկ 19-րդ դարում, հարգելի բարեկամներ, 19-րդ դարի կեսերից սկսած, դա արդեն որոշիչ դեր ուներ հասարակության զարգացման հիմնական չափանիշներից մեկն էր համարվում, որովհետև առաջինը, դա առաջին փուլում 18-րդ դարի 60-90-ական թվականներում արդյունաբերական հեղաշրջումը փոխեց Անգլիայի սոցիալական, այսպես իրավիճակը, սոցիալական տնտեսական պատկերը լիովին ամբողջովին փոխվեց։ Երկրորդը ձևավորեցին խոշոր արդյունաբերական կենտրոններ, ինչպիսին էին Մանչեսթերում, Բեյմենում և Շեֆիլդում։ Երրորդը 18-րդ դարի վերջին Անգլիայի բնակչության զգալի մասը բնակվում էին քաղաքներում և արագ զարգանում էր փոխադրամիջոցները, հատկապես որովհետև այդ ժամանակահատվածում արդեն սկսվեցին ստեղծվել այդ շոքե մեքենաների գաղափարները, որից հետո նաև, ինչպես արդեն նշեցինք, նաև այլ պայմաններով էին աշխատում, և փոխադրամիջոցները պետության մեջ սկսում էին ստեղծվել շատ ջրանցքներ, հաստ շերտով ճանապարհներ, որոնք էլ քաղաքը բերում էին այլ ավելի գեղեցիկ տեսքի և ավելի հարմարավետ, և հիմնականում ավարտվում էր ներքին շուկայի ձևավորումը, որը հիմնվում էր հաստատուն արդյունաբերական բազայի վրա այդ ժամանակահատվածներ։ Եվ հենց այդ ժամանակաշրջաններից, քանի որ քաղաքները այլ ավելի էին բարելավում, գործարարները փորձում էին տեղափոխվել քաղաքներ, և վարձուբանվորները մնում էին գյուղերում, իսկ գործարարները տեղափոխվում էին քաղաքներ։ Ինչպես նաև հենց այդ ժամանակաշրջաններից արդյունաբերական ճյուղի վրա է ստեղծվել ազգային հարստության հիմնական մասը, և բնական է, որ բուրժուազիան չէր կարող թույլ տալ, որ այդ կենտրոնացումը տեղի ունենա վարձուբանվորների վրա, և նրանք պետության հետ համագործակցում էին, որպեսզի այդ գումարային բաշխումների մեջ նաև տեղ սպասեցնի բուրժուազիան, այսինքն իրենք կատարեին աշխատանքը և տոկոսային հարաբերությամբ շատ տոկոսներ գումարային առումով իրենք վերցնային իրենց, այլ ոչ թե մնար վարձուբանվորներին կամ պետությանը։ Մի խոսքով, շատ բարդ թեմա է, հարգելի հեռուստադիտողներ, քանի որ այն, ինչպես հասկանում ենք, այո, իհարկե, դեռ այն ժամանակներից եկած այդ դասակարգումը հասել է մինչ այսօր, գործարարները փորձում են ավելի շատ տոկոսային հարաբերությունները վերցնել իրենց, այո, անում են, վարձու աշխատողներին տալիս են շատ քիչը, սակայն ինչևիցե դրանում պետք է գտնել նաև եզրեր, միմյանց հետ աշխատելու, և փաստորեն քաղաքակրթությունը այնքան է զարգացել, որ այսօր մարդիկ հասել են այդ մակարդակին և կարողանում են այդ շփումը կազմակերպել։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, եթե Թաթուլը խոսք չունի ասելու, չունես Թաթուլ խոսք ունի ասելու, բայց այո, բայց քանի որ այժմ մենք տեղափոխվելու ենք Անիի մոտ, մենք մեծ սիրով կլսենք Անիին։ Բարձր տրամադրությամբ ասում ենք բարի լույս մեր սիրելի հեռուստադիտողներին, շնորհակալություն Ֆորտունա մարզայինը ընտրելու համար, մենք ձեզ շատ ենք սիրում, դուք նրանք մեզ նույնպես շատ ենք սիրում, Թաթուլ։ Ես գիտեմ, այո, ես գիտեմ, սիրում են։ Եվ այսպիսով մեր գործընկերուհի Գայանեն այստեղ է, և ասում ենք բարի լույս։ Բարի լույս, ես ձեզ նույնպես շատ սիրում եմ։ Այո, և բարձր տրամադրությունը ապահովված է, չէ՞։ Միանշանակ։ Եվ այսօր մենք ներկայացրել ենք այնպիսի հետաքրքիր, այո, բազմաբովանդակ թեմաներ, և հետաքրքիր է, թե դու ինչ ես ներկայացնելու մեր հեռուստադիտողին, որ ավելի հետաքրքիր լինի։ Ես էկրանից այն կողմ լսում էի, թե դուք ինչպես էիք հայկական արդյունաբերությունից և այլն խոսում էիք գործարաններից, իսկ ես կխոսեմ մեր շատ հայտնի գործարաններից մեկի՝ գինու և կոնյակի գործարանի մասին։ Կարծում եմ, դա շատ շատերին կհետաքրքրի, քանի որ ասում են, որ գինու և կոնյակի հենց հայկական գործարանը համարվում է ֆրանսիական գործարանի զարմիկը, այսպես են անվանում, քանի որ չի կրկնում նրա արտադրանքի յուրահատկությունները և բերում է իր յուրահատուկ համը, բույրը և իհարկե ճանաչում ունի ամբողջ աշխարհով մեկ։ Դեռևս իր լեգենդար այսպիսի ավանդույթները սկսվել է դեռևս 1887 թվականից, երբ որ Ներսես Թայիրյանը եկավ Հայաստան և հիմնադրեց այս լավ գործարանը, լավ իմաստով թե Հայաստանի, թե աշխարհի համար։ Եվ դրանից հետո նա զարգտվեց, իհարկե, գործարանի շատ արագ զարգացմանը, և 1899 թվականին գործարանը գնեցին։ Եվ այո, եւ Նիկոլայ II-ի արքունիքի կոնյակի մատակարարի կարգավիճակ ստացավ այս գործարանը, այսինքն դեռևս իր ստեղծման ժամանակաշրջանից է այն մեծ շքանշանների և պարգևների արժանացել և իհարկե ուշադրության։ 1902 թվականին Մուսինյանցի կողմից ստեղծվեց հայկական առաջին տեսակավոր հատնտիր կոնյակը, որը հիմա էլ նույնպես հայտնի է բոլորին, և 1907 թվականին այն շատ հայտնի Բորդո քաղաքում, ֆրանսիական, որի գինին բոլորին է հայտնի,
այդտեղ արժանացավ բրոնզի մեդալի։ Կարծում եմ բրոնզը կոնե շատ ողջունելի է։ Փոքրիկ այսպես մի կտոր եւ այնտեղ լինել բրոնզը, ինձ թվում է ամենա Հաղթանակի, այո, իհարկե ցանկալի կլիներ, որ առաջինը լիներ, սակայն Բորդոյից հետո կարծում եմ այսքանն էլ շատ գովելի է։ Եվ այնուհետև իհարկե մեր կոնյակի գործարանը տարբեր կարգավիճակներ ստացավ, թե գնեցին, թե վաճառեցին, սակայն ես կարծում եմ, որ մենք այնուամենայնիվ պետք է շատ ուրախ լինենք եւ գոհ լինենք, որ ունենք այսպիսի թե կառույց ճարտարապետական, որը հիացնում է մեզ տեսքով եւ թե դրա մեջ պատրաստվող բովանդակալից եւ համեղ կոնյակ եւ գինի։ Ահա, եւ մենք հպարտանալու տեղ ունենք, քանի որ ամբողջ աշխարհին է, չէ՞, հայտնի մեր կոնյակը եւ գինին։ Այո, եւ աշխարհում ընդամենը երկու երկիր կան, որոնք արտադրում են կոնյակ, մեկը մենք, մեկը Ֆրանսիացին։ Այնպես որ հարգելի հեռուստատեսողներ, մենք հպարտ ենք մեր պետությունով, մեր պետության մեջ գտնվող բոլոր այն գործարաններով, որոնք որ ժամանակին գործել են, այսօր չեն գործում, հուսանք որ կգործեն, եւ մեր պետությունը ել ավելի կբարգավաճի։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, շարժվում ենք առաջ եւ երաժշտական կատարում։ Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ։ Բարելույսը արդեն դուք միացել եք Բալսենյակին եւ շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար։ Իսկ մենք այսօր խոսում ենք ամենասկզբից արդյունաբերության, այսպես ամենասկզբից գնում ենք դեպի ակոնքներ, սկսում ենք մանուֆակտուրայից, թե երբ է այն առաջացել եւ ուր ենք մենք հասել հիմա արդեն 21-րդ դարում եւ արդեն հասել ենք մի այնպիսի փուլի, երբ որ արդեն ավելի շատ տեխնիկական այսպես հեղաշրջում էր եւ ինչ էր կատարվում երկրներում եւ արդեն սկսում են ավելի շատ երկրները մրցակցության մեջ մտնել, թե ինչ մրցակցային այսպես մանուֆակտուրաները տեղափոխվեցին տեխնիկայի դարաշրջան եւ ինչպես էր գլինում, ինձ հիմա մենք սիրով կներկայացնենք։ Եվ թեթև սննդի արդյունաբերության այսպես ինդուստրիան անմիջապես սկսեց տեղափոխությունը դեպի սկսվեց անմիջապես ապահովել մարդկանց առաջատար, այսպես հանդիսանում էր անհրաժեշտության բոլոր պայմանները ստեղծողը եւ մարդիկ հիմնականում հենց սրա այսպես կրողներն էին, ուզեին, չուզեին, այդ արդեն գտնում էին այդ գետի մեջ, այդ երակի մեջ եւ խոսում էին ինքնաբերաբար։ Եւ թեթև արդյունաբերության մեջ թույլ տվեցին կարճ ժամանակում ստեղծել հետաքրքիր այս եւ այսպես միանգամից կտրուկ աճեր գնացվեցին եւ հնարավորինս մեզ միջոցներ ներդրվել ցանր արտադրության մեջ, որոնք արդյունաբերական հեղաշրջման արդյունքում Անգլիայում հատկապես դրանք հիմնականում ստեղծվում էին մեքենաներ, այդ ժամանակահատվածի համար նաեւ սպառազինություն, մետաղագործություններ հիմնականում առաջին պլան մղվում եւ իհարկե նաեւ տեխնիկական այսպես միջոցների մեջ նաեւ մտնում էին բամբակագործությունը, որը այդ ժամանակ ամենամեծ այսպես միջոցներից մեկն էր։ Եվ ինչ էին անում այդ ժամանակում, ստեղծվեցին ֆաբրիկաներ, արտադրության նոր ձևեր, եթե արդյունաբերական հեղաշրջումը սկսվել էր բամբակագործության աճից, ստեղծվեցին հենց առաջին ֆաբրիկաները, որոնք էլ հենց հիմնականում զբաղվում էին բամբակագործությամբ։ Այո, 1787 թվականին Քարթրայթը կառուցեց ֆաբրիկա հագեցած մանող մեքենաներով, իսկ արդեն 1789 թվականին ֆաբրիկան տեղափոխեց Կրոմֆորդ եւ արտադրության ծավալը մեծացնում էր եւ այսպիսով 89 թվականին Քարթրայթի ֆաբրիկայում աշխատում էին 300 աշխատող եւ մի քանի հազար մանող իլիկ։ Այսինքն մարդիկ ինչքան քիչ էին մանող իլիկներից, նրանք ուղղակի կատարում էին շատ չնչին աշխատանք, քանի որ աշխատանքների մեծ մասը հենց կատարում էին մեխանիկական գործիքները։ 1790 թվականին Անգլիայում կային 20 մանող ֆաբրիկաներ, իսկ ահա 3 տարի անց 1793 թվականին այդ մանող ֆաբրիկաների թիվը գերազանցել է այսքանով 15013 էին արդեն։ 1790 թվականին Անգլիայում գերակշռեց արդյունաբերությունը 4 անգամ։ Այսինքն, եթե 18-րդ դարում չնչիներ, ապա արդեն 19-րդ դարում 4 անգամ գերակշռեց եւ նաեւ զարգանում էին մետաղագործությունը եւ ածխահանության արտահանությունը, եւ թե այ որտեղ էր օգտագործվում պղնձի արտադրությունը եւ ածխի արտադրությունը, կներկայացնի Թաթուլը։ Այո, 1790-ական թվականներին Անգլիան հետ էր մնում Ռուսաստանից, իհարկե իր մետաղական այսպես գործոնների զոլվածքների զարգացման աճից, բայց բամբակով կարելի ասել չէր զիջում նրան եւ նույնիսկ երազանցում էր, որովհետեւ բամբակագործության ֆաբրիկաների աճը մեծացրեց նաեւ մետաղների պահանջը եւ պուլտինգացման մեթոդի ներդրումը արագացրեց նաեւ, որպեսզի այդ երկրում նաեւ զարգանան մետաղագործությունը, մետաղային այսպես մանուֆակտուրաները, հաստոցները, որոնք արդեն սկսեցին մեծ թափ
գրանցել եւ ավելի արագ զարգանալ եւ նաեւ ինչու՞ չէ նաեւ ասում են այդ ժամանակահատվածում նաեւ ածխի այսպես երևույթը առաջացավ որ շատ մեքենաներ սկսում են նաեւ աշխատել հենց ածուխով մենք լավ գիտենք որ հատկապես այսպես գնացքները ածուխով գնացքները որոնք հենց աշխատում են ածուխով բայց կա մի այսպիսի մի հետաքրքիր փաստ եւս արտադրության զարգացման հետ որ նաեւ Անգլիայում այդ ժամանակ նաեւ օգնում էր պատերազմները որովհետեւ պատերազմական իրավիճակում էր գտնվում կա չէ այսպիսի մի երևույթ որ ասում ենք պատերազմական իրավիճակները տնտեսական առումով ուժում են պետությունները բայց այս դեպքում զարգացման հատած ավելի շատ ճնշում են որպեսզի նրանք էլ ավելի զարգանան էլ ավելի հետ կատարելագործեն իրենց մեքենաները սպառազինությունը մեքենաները փոխադրամիջոցները այդ իսկ պատճառով կարելի ասել որ պատերազմը նաեւ խթանեց Անգլիայի արագ տեխնոլոգիաների զարգացման։ Այո, եւ այդ արագ տեխնոլոգիաների զարգացումը տեղի ունեցավ 18-րդ դարից մինչեւ 1915 թվականը, երբ Անգլիան իսկապես բավականին աճ գրանցեց իր արդյունաբերության մեջ, կային նախադրյալներ եւ հատկապես երկու կարեւորագույն նախադրյալներն են պատմաբանները նշում, թե ինչու հատկապես Անգլիան պատերազմական շրջանում արդյունաբերական աճ գրանցեց եւ այսպիսով առաջինը հետեւյալն է, որ այդ պետության տարածքը զերծեր մնացել պատերազմական գործողություններից, տնտեսությունը չէր դժուժել սննդկացումից այսինքն եթե այլ երկրներ պատերազմական իրավիճակում էին գտնվում եւ պարզ է որ Անգլիան պատերազմական իրավիճակում չէր գտնվում նրան մնում էր ինչ նրան մնում էր արդյունաբերական նոր վերելքներ կազմակերպել այնուհետեւ դրանք վաճառել պատերազմող երկրների վրա եւ շահույթ ստանալ եւ երկրորդ տարբերակը Անգլիան մատակարարներ հանդիսանում տվյալ երկրներին այսինքն նա արտադրությամբ էր զբաղվում եւ տվյալ արտադրությունը վաճառում էր պատերազմող երկրներին ու շահույթ ստանում այսինքն այստեղ հետաքրքիր է չէ Ցանը ոչ մի այսպես կարելի ասել վտանգ չէր սպառնում։ Այո, ոչ մի զարգանում էր։ Ահա, ոչ մի վտանգ չէր սպառնում, այլ ընդհակառակը զարգանում եւ բարգավաճում էր այդ ընթացքում։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսքանը ինձ թվում է բավական է, չէ՞, Անգլիայի եւ եվրոպական երկրների մասին, այսինքն պետք է մենք անցումը կատարենք դեպի խորհրդային Հայաստանին, իսկ դրանից առաջ պետք է տեսնենք ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր Ֆորտունա Մարզայինի հետ են ընտրել են Ֆորտունա Մարզայինի, իսկ եթե այժմ դուք գտնվում եք աշխատանքի վայրում եւ չեք կարող հետեւել մեր եթերին, ապա հիշեցնենք, որ fortunatv.am կայքում կարող եք հետեւել բաց թողնված եթերներին։ Ինչպես խոստացել էինք այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու արդյունաբերությունը խորհրդային Հայաստանում։ Արդյունաբերությունը խորհրդային Հայաստանում խորհրդային կարգերի հաստատումից հետո Հայաստանի տնտեսամշակութային դեմքը սկսեց արագորեն զարգանալ, հանրապետության տնտեսության առաջատար ճյուղը հանդիսանում էր արտադրությունը, որի հետ էր կապված բնակչության մեծամասնության գործունեությունը։ Եվ այսպիսով 1977 թվականին արդյունաբերության համախառն արտադրանքի ծավալը 311 անգամ ավելի շատ էր, քան եղել էր 1913 թվականին։ Եվ կային նախադրյալներ, որոնք կներկայացնենք այժմ։ Եվ արդյունաբերությունը ժողովրդական այսպես տնտեսության առաջատար ճյուղ դառնալուց բացի, նաև արդեն իհարկե գտնում ենք, որ պատերազմական շրջաններ էին, բայց այնուամենայնիվ Հայաստանի խորհրդայնացումը եւ այդ ժամանակում խորհրդային տարիներին լինելով, այսպես կարելի ասել, արդյունաբերությունը պետք է զարգանար ոչ միայն հենց միայն այսպես խորհրդային Ռուսաստանում, այլ նաև նրան հարակից երկրներում, որոնք գտնում են խորհրդային միության ներքո։ Այդ իսկ պատճառով էլ Երևանը վերածվեց բազմաճյուղ արդյունաբերության խոշորագույն կենտրոններից մեկը, որի ժամանակ այն Խորթային Հայաստանի ժամանակ Երևանը ուներ իր ուրույն դերն ու նշանակությունը հենց խորթային այսպես պետությունների մեջ եւ որ ամբողջ աշխարհում եւ իհարկե նաեւ Հայաստանի համար այդ արդյունաբերության մեծ դերը դեր էր խաղում հենց Երևանը իր ունեցած ռեսուրսներով։ Այո, եւ քանի որ արդյունաբերության հիմնական process-ները արդեն իսկ մեխանիզացված եւ էլեկտրաֆիկացված էին, նկատի ունենալով, որ Հայաստանի հանքային ռեսուրսների կոմպլեքսում բացահայտում էին վառելիքային ռեսուրսները, իսկ զբանը էլեկտրաէներգատնտեսությունը կառուցվեց ջրային էներգիայի օգտագործման վրա եւ մինչ այժմ էլ մենք էներգիան ստանում ենք այդ տարբերակով։ Եվ Հայաստանում հարգելի բարեկամներ, հատկապես խորթային Հայաստանի ժամանակ իհարկե հիմա ավելի շատ пассив է այդ կայան օգտագործում, բայց էլեկտրաէներգիան հիմնականում ձեռք էր բերվում 1960-ական թվականներին հիդրոկայաններից, որոնց հիմնական մեծ դերը դա իհարկե գիտենք, որ Սևան հրազդան կասկադի 6 կայաններն էին եւ դրանք հիմնականում ապահում են ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ շրջակա, այսպես կարելի ասել, երկրների համար էլեկտրաէներգիա, որոնք օգտագործում են իհարկե Սևանալ լճի դարավոր այսպես պաշարը, իհարկե մինչեւ
1963 թվականը եւ դեռ շահագործում էին եւ դեռ չէր հանձնվել Երևանի ջերմաէլեկտրակայանները, մինչեւ այդ ժամանակ մենք հենց օգտագործում ենք եւ հիմնական այսպես հիմնված ենք Սևան հրազդան 6 կայանների վրա, իսկ 80% տալիս էին հիդրոէլեկտրակայանները արդեն 1963 թվականից սկսած։ Այո, եւ այսպիսով բնական գազի հայկական ԽՍՀ մուտք գործելու շնորհիվ հանրապետության էլեկտրաէներգիայի բուռն կերպով աճող պահանջարկը բավարարելու համար կառուցվեցին մի շարք ու շարք մտան Երևանի եւ Կիրովականի ջերմաէլեկտրակենտրոնները, Հրազդանի Պուշեկը, այժմ արդեն էլեկտրաէներգիայի արտադրության մեջ հիդրոէլեկտրակայանների բաժինը կազմում է ընդամենը 15%-ը 10-րդ հնգամյակի տարիներին հոկտեմբերյանի շրջանում կառուցված մեծամորի ատոմային էլեկտրակայանը մեծ տեղ է գրավում հանրապետության էլեկտրաէներգիայի հաշվեկշռում, իսկ ահա թե ինչպիսի արտադրություններ կային նաև ԽՍՀՄ-ում, կներկայացնի Թաթուլը։ Այո, ինձ թվում է ոչ միայն ԽՍՀՄ-ում, հատկապես խորթային Հայաստանում ծնված մարդիկ բոլորն եկա փաստեն, թե ինչ քիմիական կամ մեծ ինչ հատկապես քանի որ մեր Վանաձորում կա հենց քիմիական արդեն մեծ ռեսուրսը, որը իհարկե հիմա չի օգտագործվում, բայց այնուամենայնիվ ինչեր կային, քիմիական արտադրություն կա, մեքենաշինության եւ մեզաղամշակում կա, հանք արդյունաբերություն, էլեկտրային արդյունաբերություն, ռադիո արդյունաբերություն եւ ավտոմոբիլային արդյունաբերություն, որից ինձ թվում է ոչ մեկը այդքան էլ հստակ չի պահպանվել, այլ պարզապես սրանք բոլորը հետ են մղվել, չգիտես ինչ, բայց հուսանք, որ մի օր գոնե այս նշածներից կեսը կվերականգնվեն կամ կվերազինվեն, կօգտագործվեն մեր Հայաստանում։ Ինձ թվում է ամենաշատը այս պահին օգտագործվողներից դա հանքարդյունաբերությունն է, այո, այժմ, եւ մենք հաջորդ բաժնում, մեր այսօրվա եթերի ամենավերջին բաժնում կներկայացնենք Հայաստանի Հանրապետության հանքարդյունաբերությունը։ Մնացեք Ֆորտունայի եթերում։ Սելի բարեկամներ, ասում ենք բարելուս բոլորնաց, ովքեր ենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր այսպես արդյունաբերական մղումներով, ցանկություններով, իհարկե որ լինեն նաև Հայաստանում այդ արդյունաբերությունը, մեր թեման, հարուստ թեման, եւ անդրադարձել ենք, արդեն վերադարձել ենք Հայաստան, իհարկե պատկեր այնքան էլ գեղեցիկ չէ, ինչքան մենք ենք ուզում, որ լիներ, իհարկե խորթային Հայաստանից հետո, բայց այնուամենայնիվ Հայաստանում կան արդյունաբերական այսպես մեծ գործարաններ, գործի վայրեր, իհարկե նաև ինչու չէ կարելի ասել, բայց կներկայացնենք, իհարկե կներկայացնենք մեծ սիրով, եւ Հայաստանի Հանրապետությանը զբաղեցնում է կարելի ասել անդրկովկասյան տարածքի ընդամենը 16%-ը, եւ սակայն իր բարձր երկրաբանական դիրքերի, ինչպես մենք գիտենք, մենք չունենք գազ կամ չգիտեմ այլ հանածոներ, բայց ունենք 47 տեսակի այսպես մետաղներ եւ ունենք 70 տեսակի նաեւ պինդ, այսպես կարելի ասել քարի տեսակներ, որոնք հենց մենք օգտագործում ենք, բայց այսպես կարելի ասել ժողովրդի կողմից ավելի ընդունվածները եւ նաեւ իհարկե գիտնականների այդ սեսմիկ գոտիներում զբաղվող մարդկանց, ես իհարկե բոլորին չեմ կարող աննշել, թե ովքեր կան ուսումնասիրված եւ թույլատրել է այսպես ձևեր, որոնք ընդամենը 18 տեսակներն են, եւ մետաղների մոտավորապես 47 տեսակ, որոնք մենք կարող ենք օգտագործել եւ հանել այսպես ընդդրկից եւ օգտագործել մեր իսկ օգտի համար։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, 2010 թվականին հանքարդյունաբերության արտադրանքը Հայաստանի Հանրապետությունում կազմել է ավելի քան 145.5 միլիարդ դրամ, 2009 թվականից մինչ 2010 թվականի այդ աճը եղել է 24.3%։ Դեռևս 6-րդ դարում հենց Հայաստանում բղնձի արդյունաբերությունը սկսվել է, գունավոր մետաղների ձուլումը հայկական լեռնաշխարհում հայտնի է եղել 3-րդից 2-րդ ՄԹԱ 3-րդից 2-րդ հազարամյակներում, մեծամորի կայանը մշակվել են բղնձի կապարի ոսկու հանքավայրերը, ՄԹԱ 4-ից 3-րդ դարերում սոտ 20-գեզուր, բղնձի արծաթի կապարի ու ոսկու մշակումը երբեմն տևական ընդմիջումներով շարունակվել են մինչ այսօր եւ բարձր զարգացման են ասել 18-րդ դարի 2-րդ կեսին, երբ 1763 թվականին աղթալայի արծաթ կապարի եւ 70 թվականին ալավերդու բղնձի հանքավայրերի հիմքի վրա կառուցվել են աղթալայի արծաթ կապարի եւ ալավերդու, այնուհետեւ շամլուխի բղնձաձուլական գործարանները, իսկ արդեն 47-ից 67 թվականներին Հայաստանում կառուցվել է 11 բղնձաձուլական գործարան, տարեկան թողարկվել է 275-ից 330 տոննա բղինձ։ 1887 թվականից Հայաստանում գործել է ֆրանսիական 3 ընկերություն, որոնցից ամենահզորը Կովկասյան արդյունաբերական մետալուրգիական ընկերությունն է, իրեն միացնելով մյուս երկուսը ավելի է հզորացել
հասել եւ ավելի զարգացման բարձր մակարդակի է հասել եւ կենտրոնացել է պղնձի արտադրությունը իր ձեռքում։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցինք, Հայաստանը զարգացած է իր հանքարդյունաբերությամբ, երևի թե հաջորդ մեր եթերներում մենք կրկին կխոսենք Հայաստանի հանքարդյունաբերության մասին, քանի որ դա այնպիսի ծավալուն թեմա է, որ կարող ենք շատ-շատ նորություններ պատմել եւ մեր անցյալից եւ մեր ապագայից։ Իհարկե մենք չգիտենք, թե իրոք արդյոք այս ամեն ինչը իհարկե հայտնվում է մենց Հայաստանում եւ օգտագործում է նպաստ հայերի շահերին, ապա ասենք, որ Հայաստանում բարեկան արտադրվում է մոտավորապես 8769 տոննա մոլիբդեն, 71307 տոննա պղնձի խտանյութ, 7467 տոննա ցինկ, 5323 տոննա ֆերմոլիբդեն, 6480 տոննա կոնվերտորային պղինձ, ավելի քան 20000 տոննա ալյումինի փայլատի թեխ։ Այո, գեցես ցածուն այս բարդ հաշվարկներ ներկայացնում համար։ Ցածված եմ այս թվերով, բայց թերահավատ արդյունքների եւ օգտագործված այս բոլոր միջոցների հայամետ օգտագործման համար։ Այո, եւ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, միշտ մնացեք Ֆորտունա Մարզանի եթերում, քանի որ ձեզ բացենյակից միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ եւ ներկայացնում են այնպիսի նյութեր, որոնք որ մեզ թվում է ձեզ հետաքրքրում են։ Իհարկե նաեւ կներեք այսպիսի ծանր թեմաների համար, դա պարզապես ինֆորմացիա ձեզ համար, որպեսզի իմանաք, որ մենք ինչով ենք հարուստ։ Մնացեք բարիավ, հերո մնացեք այսպիսի թվերից, իհարկե բարդ մաթեմատիկական հաշվարկներից, եւ միշտ ժպտացեք եւ ուրախ եղեք։ Ցտեսություն։